Մեր միակ խնդիրն է այդ ֆինանսական բեռը վերցնեն պոլիկլինիկայի ծառայությունից, նախ բացեն ծննդատունը։ Միանշանակ մենք համաձայն չենք եթե ֆինանսավորումն էլ տան այդ 8 ամիսների աշխատանքի, մենք էլի պայքարելու ենք որ բացեն։ Ինչի մասին է խոսքը, երբ որ մարտի կարդագնա աշխատանքի չեն գնացել, կանայք են աշխատում ու նրանք էլ մնան անգործ են էլ այս համաճարակային իրավիճակում։ Խնդրում եմ պատկան մարմիններին տեղեկացնեք, մի քիչ պարգևավճար տան նախարարներին, շատ քիչ գումար էդի փոխանցեն մեր ծննդատանը նորից վերաբացվելուն, աշխատելուն։ Մեղքեն ժողովուրդը մենակ իրանք չեն, 17 գյուղ են սպասարկում, մարդիկ վախից էլ երեխա էլ չեն ունենում, թե փագ է, ուշ գնանք, արտիկ գնանք, ախուջան գնանք, ոնց գնանք, ծանոթ չեն, հնարավորություն չունեն։ Արադյան դաշտավաշ չէ, Շիրակի մարզ է, շատ խիստ ծայրահեղ աղքատներ կան, մարդիկ աշխատատեղ չունեն, դրա համար թող բացեն։ Մենք պայքարելու ենք, որպեսզի մեր ծննդատան աշխատողները նորից աշխատեն, գործազուրկ չմնան։ Իսկ այդ բերը շատ քիչ բան է, այդ ֆինանսականը թող վերցնեն պոլիկլինիկ ծառայությունների ուսերից։ Ես չգիտեմ ժամանակի առումով ինչի համար 8 ամիս ձգձգեցին, այդի շատ չնչին հարցեր, Ղարաբաղի հարցը չէր, որ չեն կարեմ լուծեն, այդի ինչ հարցեր, որ կան ձգձգեցին ու հիմի բերեցին հարցը, տնորեն նմի անել անելի վիճակի մեջ է, նրանք աշխատել են, աշխատավարձ են պահանջում, պոլիկլինիկան էլ աշխատել է, չի պատրաստվում իրանց ֆինանսը տրամադրել նրանց, իրանք էլ են ընտանիք պահում, թող լուծեն այս հարցը։